Բարի երեկո, ընկերներ ջան, Պողոս Առաքելյանն եմ Լոս Անջելեսից եւ ուզում եմ պարզապես զրուցել ձեզ հետ մի թեթև։ Գիտեք, ինձ մի տեսակ այնց տպավորություն է մոտս, որ մենք կարծեք թե մոռացել ենք մենք ով ենք առհասարակ, այսինքն որպես հայ մարդ, որպես մեր գոյության իմաստը եւ այլն հայրենասիրության մեր նպատակների, ծրագրերի եւ այլն այս ամեն ինչի մեջ թերացում եմ տեսնում ես։ Եվ ինչու եմ տեսնում այդ թերացումը, որովհետեւ սարսափելիորեն այն ինֆորմացիան, որը որ կակնկալի ցանկացած մարդ կմտածի, այսինքն ցանկացած բանական անձնավորություն կարող է մտածի, որ գիտեք մի փոքր հայրենիք ունենք մնացած եւ այդ մի փոքր հայրենիքի մեջից մենք արդյոք եւ այդ հայրենիքը պետքա օրենքով չլինի օտարներով լցված, չէ, պիտի լինեն հայեր, ընդհանրապես ասենք որ պատկերացնենք 90%-ից ավել բնակչությունը պետքա լինի հայ, գոնե դա իմ ենթադրությունն է։ Այսինքն մեր հայերը մեր հայրենիքից մեզ չեն կարողանալու մի լուր տան, այսինքն տեղեկատվություն, որը որ ճշտված տեղեկատվություն է, այսինքն ինչքան կարելի է այս խեղկատակ մեդիա տերոր կոչեցյալը մեր կյանքը պղտորի եւ պղծի եւ մինչեւ երբ հասկացանք, լավ, ասենք թե օրինակ տարբեր մարդիկ ուղակի տարբեր աղբյուրներից ծնվող եւ այլն տարբեր թելերից կախված պետք է ինֆորմացիա տարածեն եւ դա իրանց ձևն է, իրանց աշխատանքի, դրանով պետք է սնվեն եւ այլն, բայց ի վերջո դուք հայ եք, ի վերջո ինչ որ ձեր մեջ կա այդ հայկական հայ մարդու գենետիկ պահանջը ազնիվ լինելու գոնե ինքը իր սեփական հողի, ինքը իր սեփական ազգի, ինքը իր սեփական պետականության հանդեպ ազնիվ լինելու գոնե ցանկություն կա այդ տեսակ։ Այսինքն ինչքան կարելի է տարբեր եւ գիտեք ինչ, ուղղակի մարդ ապշում է, ինչքան ինֆորմացիա կարա դուրս գա, այսինքն 2-3 կիլոմետր, 4 կիլոմետր տարածքի վերաբերյալ, որ մեկը մյուսին հակասող լինի եւ բոլորս մենք ընկնենք սենց քաոսի մեջ, մտահոգության մեջ եւ մտածմունքի մեջ, մտահոգությունը, մտածմունքը մեր մեջ միշտ կա։ Ես չեմ ափսոսում, որ հայ եմ ծնվել, հպարտ եմ, որ հայ եմ ծնվել, բայց մեկ-մեկ նայում ես այն սենց ջրիկ ազգեր կան, չէ, որ թեթև է իրանց մոտ ամեն ինչ, սենց ծովափնյա վիճակ եւ այլն, ոչ մի բանի մասին չեն մտածում եւ այլն, եւ իրանք իսկապես ոչ մի կրիզիս, ոչ մի մտահոգություն չունեն։ Եվ նայում ես մեզ, եւ ասում ես այսքան ստեղծագործ ազգ, այսքան ստեղծագործ ժողովուրդ, արարիչ ժողովուրդ եւ այլն, ամեն ինչից քարից հաց հանող եւ այլն, ու այսօր ընկել է այս ժողովուրդը, կորցրել է ինքը, գիտեք, ես ծնվեցի արդեն կորցրել էինք, այսինքն ես ծնվեցի, իմ ծնողները ինձ պատմեցին, կամաց երբ սկսեցի մի քիչ ավելի հասկանալ, որ գիտես ինչ, թուրքը քո թշնամին է, որովհետև հայոց ցեղասպանության զոհեր են եղել քո պապերի, ավետիս պապի ծնողները եւ այլն, եւ այսպես 1.5 միլիոնից ավել մարդ, այսինքն ես արդեն սկսեցի հենց ծնվածս օրվանից գիտակցել, որ ես ծնվել եմ մի մեղքի մեջ կոպիտ ասած եւ այդ մեղքի տակից պետքա դուրս գամ, այսինքն այդ ազգային պարտականության զգացողությունը, այսինքն մեղքը որն էր, մեղքը այն էր, որ իմ պապի ծնողները օրինակի համար անմեղ զոհ դարձան, իրանց գլխատեցին, սպանեցին եւ այլն, մեղքը այն էր, որ եթե իմ պապին կարող էր փողոցներում որփանոցներում եւ այլն մնալով ընտանիք կազմեր, ուրեմն ես իմ վրա պատասխանատվություն ու պարտականություն պետքա վերցնեի, որպես այդ մարդու ժառանգորդը, հաջորդողը եւ մնացած այն 1.5 միլիոն մարդկանց հաջորդողը, որովհետեւ իմ պապի ծնողներին նույն ձևով էին մորթել ու սպանել, ոնց որ սպանել էին այն մնացած 1.5 միլիոնին, դաժանաբար, առանց հարցնելու դու արդյոք ով ես, ինչացու ես, հնչակյան ես, դաշնակցական ես, չգիտեմ կոմունիստ ես, ով ուզում ես եղի, հայ ես, վերջացավ, վերացրել են, այսինքն ես որպես հայ իմ մեջ ծնվեց այդ պատասխանատվության զգացողությունը, որ ուր էլ որ լինեմ, ինչ էլ որ անեմ, երբ որ հարցը գալիս է իմ հայ լինելու
պահպանման, այսին հայապահպանման խնդիրի մեջ ծնվեց եւ դրվեց մի հատ այնց արմատներով խորը տեղ, որ ես չեմ կարող դրանից փախչել։ Այսինքն ես պետքա 14 տարեկանում գամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, պետքա հայերեն լեզուն անպայման տիրապետեմ, պետքա հայոց պատմություն սովորեմ, ուսումնասիրեմ եւ այլն, որտեվ մեր երկրում հայրենիքում չհասցրեցի դա սովորել, իմ պարտականությունը, իսկ հետո երբ որ արդեն կամած արդեն աշխատանք, եկամուտ եւ այլն, ուրեմն ես պետքա իմ կապը հաստատեմ իմ հայրենիքից այստեղ ժամանող պատմաբանների հետ, գիտնականների հետ, մարդիկ, ովքեր որ գործ են անում եւ ովքեր որ ունեն աջակցության կարիք եւ ես պետքա նրանց կողքին լինեմ։ Առաջին ամենամեծ, ամենաթանկ բանը այդ իմ պարտականությունների շարքից, որ ես պետքա մի բան սովորեմ իրանցից, պետքա սովորեմ։ Եվ երկրորդը, որ այս մարդիկ ունեն դրա կարիքը, որպեսզի իրենք էլ կարողանան այդ աշխատանքը, մեծ ծավալուն աշխատանքը, որովհետև գիտես, լսում ես քո պապերից, լսում ես քո ծնողներից, որ խելացի ազգ ենք եւ այլն, դու էլ ինչ որտեղ քեզ համարում ես, որ լավ, իմ մոտ էլ ինչ որ բաներ ավելի իմ արթունությունը եւ այլն, համարում եմ, որ այո, ես էլ այդ խելացի ազգի ներկայացուցիչն եմ, շախմատի չեմպիոնը հայ է, մյուսը այս ինչ գիտնականը հայ է, ինչ գիտնական հայ է, հպարտությամբ ասում ես, որ ես ուրեմն ամեն ինչ ճիշտ է գնում։ Եվ հույսը դնում ես, որ այն մյուսներն էլ են այդ տեսակ մտածել, այն մյուսների մեջ էլ այդ տեսակ արյուն կա, որ իրանք էլ են պատասխանատվության զգացողությունը այդ մեղքից, որ գիտեք ինչ, եթե նրանք այդ դժվարությամբ են հասցրել այստեղ, մենք այստեղ հիմա ունենք հնարավորություն, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես խոսում եմ նույնիսկ սովետական Հայաստանում, որտեղ որ ես ծնվել եմ, մենք ունենք ավելի լայն հնարավորություններ, պետք է ավելի լավ սովորենք, պետք է ավելի լավ մարդ դառնանք, պետք է առաջին հերթին ամենակարևորը ազնիվ լինենք մենք ինքներս մեզ հետ, ազնիվ լինենք մեր մերձավորների հետ, որովհետև իրանք էլ են կոտորվել, մենք էլ ենք կոտորվել, այսինքն կապ չունի, որ ինքը իմ այդ պապի թորներից մեկը չի, կամ պապի քրոջ աղջիկը չի, քրոջ տղան չի, կամ ինձ քերի չի գալիս, կամ բան, կապ չունի։ Մենք հարազատ ենք, ինչ որ մի բան մեզ կապում է։ Եվ այդ կապը ես չեմ տեսնում միայն նրա մեջ, որ եկեք գնանք փողոց, գորալ գոչալով, որ գիտեք ինչ, 1950 never again եւ այլն, 100,000-անոց ուրեմն ցույց եւ այլն, դրա մեջ չեմ տեսել ես։ Դրանց էլ եմ մասնակցել, Միացյալ Հայ ուսանողների են առաջի իրանց կողքի եղած մարդկանցից մեկը ես եմ եղել, բայց ես դրա մեջ չեմ տեսել։ Ես ավելի տեսել եմ նրա մեջ, որ պետք է ազնիվ լինես, ոնց որ գիտեք ինչ, այն վատ հավատացյալները, որ Աստված իրանցից հավատ կա խնդրում, բայց իրանք ասենք նոր օբյեկտներ են բացում, նոր եկեղեցիներ են սարքում, որովհետև գործի համար է դա ավելի լավ։ Եթե Աստծու համար ես անում մարդու հոգու մեջ չմտցնես իր հավատքը, դու ուզում ես գնա ամենաշքեղ եկեղեցին կառուցի, դա քանի կոպեկ արժի, եթե դու ուզում ես դա մեզ բացատրես, ինչի ես ուրեմն դրա հակառակը անում։ Այդ նույն տրամաբանությամբ ես մտածել եմ, ասել եմ, որ հայի մեջ աղքատը, հարուստը, մյուսը, ամենակարևոր հատկանիշը, որ մենք մեկս մյուսին պաշտենք, որովհետև պատասխանատվության զգացմունքն է մեզ բերելու, իրար հետ հարգելու, պաշտելու, ուրեմն առաքելությունը, որպեսզի մենք դա կատարելով կարողանանք մեկս մյուսին թիկունք լինենք, ոչ թե, արի խաբեմ ես հային, արի խաբեմ են հային, հիմա որ սենց գրենք եւ այլն, կամ տեղեկություններ ստանանք ես իմ տարբեր աղբյուրներից, համագործակցենք այդ տարբեր աղբյուրների հետ, եթե մեզ գումար կտան, մենք գումարը վերցնենք եւ ես անենք, մեր տղերքի տեղը մատնենք, թող գնան մատաղ անեն մեր երեխեքին, մեր չգիտեմ, այդ օտարներին ինչ որ պասպորտներ, չգիտեմ, էլ ինչ ասեմ, չգիտեմ, այդպես ուզում ասել այս աղավաղված իրավիճակի մեջ ամեն ինչ կարելի է, չէ՞ ենթադրել, ամեն տեսակ ներողություն արտահայտության համար պոռնիկություն կարելի է ենթադրել, որովհետև գիտեք ինչի, հենց պոռնիկության արդյունքը միայն կարող էր լինել այսպիսին, բարոյականության արդյունք այս ամեն ինչը չի կարող լինել, բարոյականությունից զուրկի արդյունք միայն կարող է լինել սա, ոչ թե բարոյական արդյունք, բարոյական գործունեության, բարոյական պայքարի, այդ բարոյական բառի մեջ լիքը բաներ է մտնում, բայց գիտեք ինչ, մի հատ ածանցը դիմացից ավելացրեք ու դառնում է լրիվ ուրիշ մի բան, այսինքն այդ անն էլ երևի այն
գումարային բաներն է, որ այդ մարդիկ դրա հետևից վազելով չեն էլ հասկանում, թե իրանք ինչ են ծախում, ինչ են առնում, ոնց են անում եւ այլն, եւ ինչ տիտղոսների են արժանանում։ Այդ տիտղոսը վատ իմաստով եմ ասում, դա կարող եք ասել այդ տիտղոսը անեծքներ, այդ տիտղոսը հայոյանքներ իրենց սեփական մոր համար, իրենց քույրերի եւ չծնված երեխաների ապագա սերունդերի համար հայոյանքներ եւ այլն, որովհետեւ չի դադարի այդ անեծքները, չի դադարի այդ հայոյանքները, չի դադարի ձեր վզից կախված մնալ այն խարանը, տականքի եւ դավաճանի։ Նույնիսկ եթե ոչ մեկ չկարողանա երբեք հասկանա, որ հենց դուք եք եղել, մեկը գիտեն, որ դուք եք եղել, որտեվ ամեն առաջինը դուք գիտեք, որ դուք եք եղել։ Ժողովուրդ, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, էլի։ Ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ոնց կարելի է կեղծ տեղեկատվություն տարածել մի տեսեք, մի հատ սրա զուգահեռը եկեք տանենք, հա, ենթադրենք ինչ որ ընտանիքում ավտովթար է եղել, երկու հոգի մահացել են ավտովթարի ժամանակ, նրանց տանը հավաքվել են մարդիկ, իբրև ավանդույթ, բոլոր ծանոթ, բարեկամ, հարևան, խնամի եւ այլն, տարբեր մարդիկ եկել գնում են եւ այդտեղ ամեն տեսակ ստեր հնչում են։ Մեկը մի բան ասում, մեկը մի ուրիշ բան ասում, մեկը ասում է օդանավի մեջ են եղել, մեկը ասում է նավով են եղել գնալուց, ինչ որ նավն է խորտակվել, չգիտեմ, 4000 հոգի մարդ ա եղել, մենակ այս երկուսն են մեռել եւ այլն։ Այն մեկը ասում է չէ, ավտովթար եղել, մյուսը ասում է չէ, չգիտեմ, ինչ որ դավաճանություն է ոնց որ եղել, ինչ որ այն մեկը իր ընկերու հետ է եղել եւ սենց մի այլանդակ պատկերացնում եք այդ միջավայրում, այդ մթնոլորտում, որտեղ որ մարդիկ ինչ որտեղ նաև արժանի են, չէ, սուքը կարողանալու, ինչի են հավաքվում այդ մարդիկ իրար գլուխ, որ կարողանան ուժ տան, էներգիա տան, սփոփեն մարդկանց, լավ բառա, սփոփեն, նրանց վերքերը մի թեթև մեղմացնեն, նրանց ցավը մի թեթև մեղմացնեն, ժողովուրդը այս վիճակի մեջ ու հանկարծ սկսում է մեդիա տերոր, խայտարակ տեսակի մեդիա տերոր, գիտեք, այդ մեդիա տերորի հիմքերը գալիս են շատ ավելի վաղուց, երբ որ անցյալ տարի ասվում էր, որ գիտեք թեժաշուն է սպասվում, երևի ոչ ես, ոչ դուք, ոչ մեկը չէր պատկերացնում, թե թեժաշունը ապագա մի քանի սերունդներ մեզանից խլելն է նշանակում եւ այդ թեժաշունը նշանակում է, որ այդքան երիտասարդ, որոնք դեռ պտուղ չեն տվել, դեռ այս ազգին այդ իմաստով, որ 100 տարի արա դուք հայ եք, ախր իմանալով, որ այս ազգը 100 տարի է տարապում է, այս ազգը 100 տարի նույնիսկ են Տերզորյան անապատում մայրերը իրանց նորածին երեխային թողել են, որ 100 օքեանոց քարավանով գնացող, ասենք, չբռնվեն, որտեվ այդ երեխան կլացի թողել են անապատի մեջ, այս տեսակ դեպքեր եղել։ Այդ ամեն ինչ իմանալուց հետո, 100 տարի պայքար մղելուց հետո, դուք դեռ կարող եք այս տեսակ այլանդակություններ ձեզ թույլ տալ, որը որ կարող է նորից մեզանից խլի հայ զավակներ, հայ երեխաներ, հայ կյանքեր, ու հետո այս տեսակ քարոզչություն, այս տեսակ, գիտեք, մենք ով ենք ընդհանրապես, ոնց ենք մենք մեզ հասկանալու, գնահատելու, ճանաչելու, ի վերջո մի քիչ էլ ինքնաճանաչման խնդիր պետք է մեր մոտ արդեն սկսի առաջանալ, որը վստահ եմ արդեն առաջացել է, գիտեք, մեզ ով է օգնելու, ժողովուրդ, ինչի պետք է առաջին հերթին էլի պետք է մի հատ մենք ասենք, եթե մենք մեզ օգնենք այսօրվանից սկսած, առաջին գործը չխաբենք իրար, չխաբենք, առաջին գործը չխաբենք, համախմբվենք, հիմա ամեն մարդ մտածում է համախմբվել որն է, ես մա տուն նստած եմ, ով այն զանգելու գալու մեր տուն համախմբվի իմ հետ, ժողովուրդ, այդ ձև չի լինում համախմբումը, համախմբումը լինում է նրա մեջ, որ առաջին հերթին վստահում ենք մեկս մյուսին, ոչ թե, գիտեք, են մեր պապերը մի հատ խոսք են ունեցել, չէ, որ ասում են համեստ գառը 7 մոր կատ կուտի, ստեղ անհամեստ 700 հատ գայլեր ուզում են այդ գառին ուտեն, հասկանում եք, այս վիճակն է մի հատ ստեղծվել, ցավալիորեն, բայց ոնց ենք կարողանալու փրկենք իրավիճակը,
Այդ համախմբում կոչեցյալը ինչ տեսակ կենթանի է, ինչ տեսակ գազան է, որ չենք կարողանում բռնել այսքան ժամանակ, ընտանի դարձնել, սիրել եւ պահել մեր մեջ եւ ասել, որ մենք քո հետ ենք, դու մեր հետ ես, դու եկար եւ մենք կարողացանք փոխվել հիմա, տարբեր ինչ որ մի բան մեր մոտ առաջացավ։ Դե հենց ամեն ինչը գալիս է այդ առաջին քայլից։ Դուք չեք կարող միանալ մարդկանց ում կասկածում եք, չէ՞, կասկածը վիրուս է, կասկածը մտնում է օրգանիզմի մեջ, սկսում է տարածվել, սկսում է ուրիշ տեսակ հիվանդությունների վերածել եւ քայքայում է նույնիսկ ընտանիքներ, սիրով ընտանիքներ, մի գրամ կասկած եւ ամեն ինչ վերանում է։ Եվ եթե այդ կասկածը մեր մեջից չվենա, այսինքն ես խոսում եմ քեզ հետ, սիրելի հայրենակից, ասում եմ, որ սենց մի բան, եւ դու ասում ես, չէ, ես նոր նայեցի, լսեցի, ինչ որ մեկը ասեց սենց է, տենց չի։ Հետո այն մյուսին ենք զանգում, այն մյուսը ասում է, չէ, ոչ քո ասածնա ճիշտ, ոչ նրա ասածը։ Այդ իրավիճակում ինչ ենք անելու բա մենք։ Բա ո՞նց ենք անելու մենք։ Եվ մյուսը այսօր թշնամին մեր կողքին կանգնած է։ Եթե մենք ցույց չտանք, այսինքն իրանց համար ամենահարմար, իրանց ամենաերանելի մոմենտն է, հասկանում եք։ Երկիրը ներսից փոխանակես մարդիկ մտածեն, ասեն, գիտեք ինչ, ասենք հիմա որ սրանք սուքի մեջ են, այսքան երեխեքին սրանց սպանեցինք, հիմա սրանք սենց համախմբված, այն ոնց էին պատերազմի օրին համախմբվել, հիմա սրանք վտանգավոր են, որովհետև մեզ կուտեն։ Ինչ է նշանակում գնանք դրանց սահմանին մոտենանք, կուտեն։ Բանակը հələ մոռացի, դրանց այդ ժողովուրդը տեղի մեզ կուտի։ Ոնց կարանք գնանք իրանց սահմանին մոտենանք։ Ի վերջո մենք այն մարդիկ ենք, որ ծիծաղով, ուրախությամբ, երջանկությամբ ասում ենք, որ իրանց երեխեքին սպանել ենք եւ այլն, ասում ենք, որ մենք իրանց եկեղեցիները կքանդենք ու մզկիթներ կսարքենք ու այս կանենք, այն կանենք, ոնց գնանք դրանց սահմանին մոտիկանանք։ Դրանք համախմբված են։ Չէ, համախմբված չեն։ Դրանց մեջ մի շարք տականքներ տարածում են այնքան ինֆորմացիա, որ իրանք աջ ձեռը ձախ ձեռին չի վստահում։ Դրա համար մենք ոնց ուզենք, տես կքայլենք։ Իհարկե, դրան գումարած մեծ երաշխավորներ գոյություն ունեն եւ այլն, բայց գիտեք ինչ, այդ մեծ երաշխավորներն են սնվում մեր անվստահությունից, մեր փոխադարձ անվստահությունից։ Հələ մի հատ գնացեք 2018 թվական, այն պահը, երբ որ ազգը համախմբվեց, դարձավ մի բռունցք ամբողջ աշխարհով մեկ, ասացինք սա մեր ղեկավարն է եւ ինչ եղավ։ Բոլորը սկսեցին մտածել, եթե այս մարդու վրա կեղծ չկարողանանք բռնենք մենք, եթե իր ժողովուրդը իր թիկունքին լինի, մենք չենք կարող այս մարդու հետ որևէ սխալ կերպով վարվել, հանկարծ իրան ստորացնել կամ որևէ մի բաներ անել։ Բայց երբ որ խառը վիճակ է ստեղծվում, այնց մի ատելության մթնոլորտ եւ այլն, բոլոր դավաճանները, սրիկաները եւ այլն իրենց ուզածը տարածում են եւ մեղքը բարդվում է մեկի վրա, բոլորը մատերը ուզում են տնկեն այդ մի հոգու վրա, արդեն են դրսինների այդ երաշխավոր, ոչ երաշխավոր, չգիտեմ ինչ տարբեր միտումներ ունեցող մարդիկ, ովքեր ըստ երևույթի ունեցել ավելի հնուց այդ ծրագրերը մեր երկրի հետ կապված, նրանք իրանց ուզածը կարող են արդեն կամաց իրականացնել, որովհետեւ ասում են, տեսեք, սրանք ոչ մեկին չեն բռնում, ոչ մեկին չեն թողում, սենց մի հատ իրավիճակի մեջ է, այսինքն ամեն ցանկացած մարդ կարող է վաղը մյուս օր գա պաշտոնի։ Այսինքն չունեն սրանք այդ վստահությունը, չունեն համախմբում, որ համախմբված լինեին ամբողջ աշխարհի հայությունով մի մարդու շուրջ, մի գաղափարի շուրջ, մի պետականության շուրջ, մի տեսակի մի գաղափարախոսության շուրջ, մենք չենք կարող ուղղակի գնալ այդ քայլանել, հասկանում եք 10 միլիոն մարդու երկրագնդի վրայից։ Եթե մտածեինք մենք որպես ցանցային պետություն, Լևոն Շիրինյանի ասած, ցանցային պետություն, մի մարդու պես, մի օրգանիզմի պես տարբեր տեղերում գործող, բայց մի սրտի համար ենք բոլոր տարբեր տեղերից երակները բերում, այդ մի սրտին սնուցում հասցնելու, այդ մի օրգանիզմին սնուցում հասցնելու։ Եթե մենք այտենց լինեինք, չէ, ոչ չեն կարա 10 միլիոն մարդու այսօր աչքները կապած բոլոր երկրագնդի ուղակի այտենց վերացնեն։ Հայ խաղը կարան անեն, ինչ որ այդ իրանց սրիկայություն արեցին, ոչ մեկ չնկատեց կասետային ռումբը, ֆոսֆորային ռումբը, չգիտեմ ինչը, չգիտեմ, ոչ մեկ այտենց բաներ չնկատեց։ Չնկատեցին այդ տերորիստներին, բաներին եւ այլն։ Դրա համար եմ ասում, դուք հասկանում եք ինչերով ենք շրջապատված մենք, ինչ տեսակ
պետություններով, ինչ տեսակ առհասարակ, չգիտեմ, մարդու իրավունքների եւ այլնով։ Եվ սրանց հետ հույսեր ենք ուզում կապենք։ Բայց մենք մեր հետ հույս չենք կապում։ Ինչքան ցավալի է։ Ինչքան կարմիր կովեր են իրանց կաշիները փոխել։ Արա մեր պապերի բառերն ախր, կարմիր կովը իր կաշին չի փոխում։ Բայց ես մեր պապերը խելացի նորմալ մարդիկ են եղել, մեզ լուրջ բան են ասել, այդ իրանց կյանքի դպրոցից են սովորել, դա ինչ-որ միտեղ գրած չեն կարդացել, բայց արի ու տես, որ լիքը կարմիր կովեր իրանց կաշիները փոխել են։ Այդ կարմիր կովերը իրականության մեջ եղել են խամելիոններ, լրիվ ուրիշ կենդանի է, լրիվ ուրիշ կենդանի։ Շատ տարօրինակ եւ տհաճ է այս զարգացած աշխարհում այսօր ապրելով, ինչ եմ ասում զարգացած, լիքը վատ իմաստներով զարգացումներ կան, բայց այդ տեղեկատվությունը գոնե այդքան արագ է։ Այս տեղեկատվության մեջ, որ կարող ենք մենք, գիտեք, այս պետք է լիներ մեր համար այնքան կարևոր հարթակ, այնքան կարևոր հնարավորություն, որ մենք կարող ենք մի մարդու պես իրար հետ կապվել ամբողջ աշխարհով, սա պետք է լիներ մեր համար եզակի հնարավորություն, բայց արի ու տես, որ այս հնարավորությունը, որ այսօր այս տեղեկատվության դարում, որ կարող ենք տենց արագ համախմբվել, կարող ենք տենց արագ մի գաղափար եւ այլն տարածել, մենք դրա մեջ, այդ դաշտի մեջ աշխատում ենք բոլորս մեկը մյուսին թշնամու պես, կասկածանքով, ամենացավալի բանն է։ Ես խնդրում եմ բոլոր այն ապա տեղեկատվություն տարածողներին կամ մեր ազգի հետ ընդհանրապես գործ ունեցեք, կներեք, ես չեմ ուզում ասեմ ձեր ազգն էլ, որովհետև չգիտեմ, էլի երևի իմ հաստիրակությունից է, իմ պատկերացումից է, ամեն դեպքում փոքր չեմ այդքան տարիքով, 48 տարեկան եմ, 48 տարվա մեջ հասկացել եմ, էլի հայի տեսակը ոնց պիտի լինի, ոնց պիտի չլինի։ Կամ մեր ազգի հետ գործ ունեցեք ընդհանրապես։ Կամ եթե տեղեկատվություն եք տարածում, ուրեմն ազնիվ եղեք այդ տեղեկատվության մեջ, որովհետև այդ սքի մեջ եղած ժողովրդի եւ սուքը մենակ այս վերջի մի տարվա 6 ամսվա սուքի մասին չի խոսքը, սա ամենաթարմն է։ Մենք արդեն 2000-ամյակա, որ կորցնում ենք անընդհատ, ժողովուրդ, կորցնում ենք անընդհատ։ Մեր հայկական լեռնաշխարհից որն է մնացել, ինչքանն է մնացել, եւ մենակ չեմ խոսում ցեղասպանության ժամանակահատվածի կորուստներ, տարածքային եւ այլն, ես խոսում շատ ավելի մեծ բան։ Մենք սուքի մեջ ենք, մենք այսօրվա օրով այդ սուքը մեր համար չեմ ասում զգացական դաշտը գրգռել է ու տենց սառել ենք, սևացել ենք, սև շոյեր հագել ու տենց լրվել ենք, ոչ։ Մենք գործ ունենք անելու, շատ գործ ունենք անելու։ Մի պղծեք այդ մեր հնարավորությունները, մի փորձեք մեզ դուխաթափ անել, որևէ մեկը հանկարծ իր կյանքում մի փորձեք մեզ դուխաթափ անել։ Այդ մեր կներեք, որ բառը օգտագործեմ ռուսերենով, տենց եմ լսել մանկությունից, բայց մեր ոգեղենը մի կոտրեք, մաքուր հայերենով, մեր ոգեղեն ուժը մի կոտրեք, մի փորձեք կոտրելու, և հիմա մաքուր հայերին եմ խնդրում, մենք չենք կարող կոտրվել հայեր, մենք չենք կարող կոտրվել, մեր պապերը սրան արժանի չեն, մեր պապերը սրա համար չեն դատել, սրա համար չեն ցորեն ցանել, սրա համար չեն երկիր սարքել, սրա համար չեն ուսում, գիտելիք եւ այլն մշակել ու տենց սիրահոժաբար, սենց սիրահոժար ձևով սենց տվել մեզ այդ ամեն ինչը, փոխանցել մեզ։ Գիտեք, այնքան սենց լավ պապական բաներ կարելի են այն տունը, որ այդտեղ պապդ ամուսնացել է, հետո պապատ, հետո դու, հետո եւ այլն տենց թորեր ու սերունդներ եւ այլն ծնվել, այն ավանդական գաղափար եւ այլն։ Ճիշտ է, այսօր աշխարհից գողանում են այդ ամեն ինչը, ոչ միայն մեզանից, բոլոր ազգերից։ Ծրագիր է։ Բայց եկեք մենք չկոտրվենք, հա, մենք իրավունք չունենք կոտրվելու։ Իրավունք չունենք կոտրվելու, իրավունք չունենք կեղտոտ տեղեկատվությունների զոհ դառնալու, որովհետև ամեն դեպքում մենք այն տեղեկատվությունը չենք ինչ որ ներկայացնում, մենք այն ենք, որը որ հազարամյակների նախապատմությամբ արդեն կերտված
գենետիկորեն ճշտված մի հատ ազգ ենք, մի հատ ժողովուրդ եւ պետք է ունենանք մի հատ նպատակ։ Մենք գիտենք մեր թշնամին ով է կամ ովքեր են եւ մենք թշնամուն չենք կարող գնալ ուղակի ճակատի խփելով, որտեվ նույն բանը կլինի, ոնց որ ես ամենաուժեղ արագությունս հավաքեմ, գնամ ու գլխով խփեմ պատին։ Մենք պետքա պատրաստություն տեսնենք այդ ամեն ինչի համար եւ այդ պատրաստության համար պետքա վստահենք մեկս մյուսին։ Ես 3 հաղորդում եի անում եւ խոսում եի, ասում եի, որ գիտեք ինչ, $1 օրը ամեն մարդ եթե նվիրի, որպեսի բարձր տեխնոլոգիաներ մար, $1 համար ինձ հայուհին հարց է գրում, ասա բայ են փողեր ուր են, ես ինչից եմ խոսում, դուք ինչից եք խոսում։ Եվ ձեր $1 համար, եթե վստահություն չկա, որ բարձր տեխնոլոգիաների համար արդեն հիմնված կազմակերպությունը, որը որ արդեն աշխատանքանում է առանց ձեր $1 գալու, որ պետքա շարունակի իր աշխատանքը, պետքա բերեն այդ top գիտնականներին եւ այլն վճարեն անց կրթաթոշակներ, պետք է վճարեն գրանտներ, պետք է վճարեն աշխատավարձ, որը որ օտարն է վճարում դրանց դրամար են նրանք օտար երկրների գիտնականները։ Դուք ինձ ասում եք այդ $1 համար, բա ոնց անենք, որ չգողանան, չտանեն։ Եվ ըստ երևույթին կարող է դուք ոչ մի բան չեք արել ձեր կյանքում։ Որովհետև հիմնականում էլի մեր պապերի խոսքերն, անողը չի խոսում այդքան շատ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մինչ նոր հանդիպում, ստեսություն ձեզ։ Եթե հարկ կհամարեք, տարածեք հայ այս նյութը, ինչքան որ կարող եք։ Շնորհակալ կլինեմ ես ձեզանից, որտեվ իմ կարծիքով սա մեզ համար կարևոր թեմա է։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։